Մյանմարում 7-օրյա համազգային սուգ է հայտարարվել երկրաշարժից անմիջապես հետո։ 7-օրյա համազգային սուգը հայտարարվել է ուրբաթ օրը Մյանմարի կենտրոնում տեղի ունեցած 7.7 մագնիտուդ ուժգնությամբ ավերիչ երկրաշարժից հետո։ Երկրաշարժի զոհերի թիվը գերազանցել է 1700-ը, կա ավելի քան 3400 վիրավոր և 300 անհետ կորած։ Միևնույն ժամանակ Մյանմարի խունտայի կառավարիչ գեներալ Մին Աուն Հլայնգը կիրակի օրը հեռախոսազրույց է ունեցել Մալազիայի վարչապետ Անվար Իբրահիմի հետ։ Երկուստեք քննարկել են երկրաշարժի ազդեցությունը և փրկարարական աշխատանքները։ Ռուսաստանը, Չինաստանը, Հնդկաստանը, Թայլանդը, ՄԱԿ-ը, Արաբական Միացյալ Էմիրությունները և այլ երկրներ մարդասիրական օգնության հետ մեկտեղ ուղարկել են նաև որոնողափրկարարական հատուկ խմբեր Մյանմար։ Հիշեցնենք, որ Մյանմարում առաջին երկրաշարժը գրանցվել է մարտի 28-ին 7.7 մագնիտուդ ուժգնությամբ, որի հետ ցնցումները եղել են 6.4 բալ։ Հավելենք նաև, որ երկրաշարժը գրանցվել է նաև Թայլանդի մայրաքաղաք Բանգկոկում։